առաջին։ Je suis très heureuse d'être ici avec une belle délégation de professionnels et d'artistes venus avec moi de France, mais aussi de parlementaires. Շատ ուրախ եմ այսօր այստեղ գտնվելու համար իմ պատվիրակության անդամներով, որոնք եկել են Ֆրանսիայից եւ պատվիրակության կազմում նաեւ կան պարլամենտի ներկայացուցիչները et aussi l'ancien maire de Lyon, Georges Kepenekian. Այստեղ գտնվում է նաև պարոն Ժորժ Կեպենեկյանը, որը նախկինում ստանձնել է Լիոն քաղաքի քաղաքապետի ուրեմն գործառույթը։ Lyon, c'est une ville chère à mon cœur parce que c'est la ville où j'ai vécu en arrivant du Liban avec ma famille et c'est une ville où il y a une très forte communauté arménienne. Լիոնը շատ հոգեհարդատ քաղաք է ինձ համար, որովհետև դա այն քաղաքն է, որտեղ ես տեղափոխվեցի Լիբանանից եւ որտեղ ապրել եմ երկար տարիներ։ Quand on pense au lien entre la France et l'Arménie, on pense immédiatement à la culture, aux artistes, à la musique, à la force de la culture. Երբ խոսում ենք հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին, իսկույն մտածում ենք մշակույթի ոլորտի մասին, գործընկերային ոլորտի մասին, այն ուժի մասին, որը կա Ֆրանսիայի եւ Հայաստանի հարաբերություններում։ Donc dans cette période difficile, c'était important pour la France de vous dire que nous sommes à vos côtés, pas seulement sur le plan diplomatique ou sur le plan sécuritaire, mais aussi pour développer cette amitié et cette coopération culturelle qui lie nos pays. Այս դժվարին պահին հույժ կարևոր էր ասել, որ Ֆրանսիան ձեր կողքին է, եւ ձեր կողքին է գտնվում ոչ միայն դիվանագիտական առումով, այլ նաեւ մշակութային եւ այլ ոլորտների սատարման առումով։ Nous avons des coopérations culturelles avec beaucoup de pays dans le monde, mais l'Arménie et la France ont un lien très spécial, vraiment très spécial. Il y a une âme particulière, une sensibilité particulière, une émotion particulière. Ֆրանսիան ունի բազմաթիվ մշակութային համագործակցային ծրագրեր տարբեր երկրների հետ, սակայն այն համագործակցությունը, որը Ֆրանսիան ունի մշակութային ոլորտում եւ այն համագործակցությունները, որը առհասարակ Ֆրանսիան ունի Հայաստանի հետ, ուրույն տեղ են զբաղեցնում Ֆրանսիայի քաղաքականությունում, քանի որ այս առումով կա հոգի, կա էմոցիա, կա մեծ ուժ։ Alors, j'arrive après la ministre des Affaires étrangères, Catherine Colonna, qui était en Arménie il n'y a pas très longtemps et qui a réaffirmé le soutien absolu de la France à l'Arménie, à sa souveraineté et à son intégrité territoriale. Այսօրվա իմ այցը տեղի ունենում արտգործնախարար Կատրին Կոլոնայի այցից հետո, որը ժամանել է Հայաստան մի քանի շաբաթ առաջ եւ որը եւս մեկ անգամ հաստատել է Ֆրանսիայի սատարումը եւ օժանդակությունը Հայաստանին այս դժվարին պահին։ Elle a aussi annoncé un soutien supplémentaire de 7 millions d'euros pour aider l'accueil des réfugiés du Haut-Karabakh. C'est essentiel, ça c'est vraiment l'urgence. Mais bien sûr, on est là aussi à vos côtés pour le long terme. Et la culture fait partie de ce long terme, du temps long. Արտգործնախարար Տիկին Կոլոնան հայտարարեց, որ Ֆրանսիան 7 միլիոն եվրո գումարի տեսքով աջակցություն կցուցաբերի Հայաստանին, որպեսզի այդ գումարով Հայաստանը կարողանա հոգալ այն բոլոր կարիքները, որոնք կապված են Լեռնային Ղարաբաղից բռնի ուժով տարհանված ազգաբնակչության հետ, սակայն ես այստեղ եմ, որպեսզի եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ Ֆրանսիան նաեւ շատ սատար է մշակութային ոլորտում Հայաստանին։ Et je veux aussi souligner le soutien de l'Union européenne à l'Arménie avec la mobilisation d'une mission civile du côté arménien de la frontière arméno-azerbaïdjanaise. Et j'ai tenu à emmener dans notre délégation aussi une députée européenne très engagée, notamment sur la culture, Laurence Farang. Et je crois vraiment que le rôle du Parlement européen est essentiel dans ces situations de crise, de tension et pour donner de l'espoir pour l'avenir. Եվրամիությունը եւս շատ մեծ աջակցություն է ցուցաբերում, որովհետեւ ինչպես գիտեք, ուղարկել է շատ մեծ քանակությամբ դիտորդների, որոնք այսօր գործառույթ են ստանձնում հայ-ադրբեջանական սահմանին եւ այսօր իմ պատվիրակության ներքո ես ունեմ ներկայացուցիչ, որը զբաղվում է այս տիպի հարցերով։ Et là, nous étions déjà vus à Paris. Vous avez la chance d'avoir une ministre jeune, dynamique, passionnée.
Եվ ես Փարիզում առիթ եմ ունեցել, ուրեմն բոլորովին վերջերս ընդունել տիկին նախարարին, որը երիտասարդ է, դինամիկ է եւ շատ ընդգրկված է իր ոլորտում։ Nous avons engagé plusieurs pistes pour de nouvelles coopérations, déjà consolider celles qui existent, mais engager de nouveaux projets de coopération. Մենք արդեն իսկ տիկին նախարարի հետ եղած ծրագրերը ամրապնդեցինք, ընդգծեցինք, բայց նաև կարողացանք նախանշել նոր տարբեր ուրեմն համագործակցություններ։ Par exemple, nous allons lancer un jumelage entre le temple de Garni, que je vais voir demain, et la maison carrée de Nîmes, qui est un monument similaire de la même époque, qui vient d'être inscrit au patrimoine mondial de l'UNESCO. Ils vont pouvoir ensemble coopérer et ça va permettre de soutenir la candidature arménienne pour inscrire le temple de Garni au registre du patrimoine mondial de l'UNESCO. Նախանշված է համագործակցություն կայացնել Նիմ քաղաքում Maison Carrée հուշարձանի եւ Հայաստանի Գառնու տաճարի միջև, որովհետեւ Նիմ քաղաքի մեծ անուն ունեցող Maison Carrée ուրեմն հուշահամալիրը ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում եւ դա շատ լավ սկիզբ է, որպեսզի այս համատեղ համագործակցության ներքո Գառնու տաճարը եւս ապագայում մենք կարողանանք ընդգրկել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկի մեջ։ Nous allons accompagner aussi un projet de coopération dans le domaine de la danse entre le ballet Preljocaj qui est basé à Aix-en-Provence et l'ensemble national de danse d'Arménie. Մենք նաև կարողացանք նախատեսել մի համագործակցություն ուրեմն Aix-en-Provence-ի բալետի դպրոցի եւ համարժեք կառույցի միջև Հայաստանում։ On va continuer tous les projets de soutien aussi au patrimoine, à la formation des personnels, des restaurateurs et aux coopérations entre nos musées. Մենք շարունակելու ենք արդեն տիկին նախարարի իհարկե ամեն ինչ գրեթե ասած, բայց մենք շարունակելու ենք մեր համագործակցությունը մշակութային ժառանգության պաշտպանման եւ պահպանման հարցում, ինչպես նաեւ կիրականացնենք բազմաթիվ մասնագետների վերապատրաստումներ եւս մշակութային ոլորտում։ Nous allons aussi créer une nouvelle coopération entre nos deux centres nationaux du cinéma pour des échanges et des expertises communes. Կինոյի ուրեմն կենտրոնների միջև հայկական եւ ֆրանսիական եւս մի համագործակցություն է նախանշվում, որը կապահովի փոխհարստացում եւ փորձի փոխանակում տարբեր մասնագետների եւ փորձագետների միջև։ D'autres idées dans le domaine du théâtre, de la musique sont en train de naître de ce voyage et mettront quelques semaines à se concrétiser, mais les pistes sont ouvertes. Իհարկե այս այցի շրջանակներում տարբեր գաղափարներ են ուրեմն առաջանում, որոնք վերաբերում են երաժշտության, մշակույթի տարբեր ոլորտներին եւ այդ բոլոր գաղափարները իհարկե շատ ընդլայնված են եւ միտված են մարմնավորվել ինչ-ինչ տարբեր համագործակցության եւ գործընկերական շրջանակներում։ Concernant le patrimoine arménien dans le Haut-Karabakh, je me suis engagée auprès de la ministre à tout faire, nous tous ministres en France, de peser de tout notre poids dans les discussions internationales pour qu'une vigilance soit totale quant à la préservation de ce patrimoine et nous sommes très préoccupés par rapport à ce sujet. Ինչ վերաբերում է ժառանգության պաշտպանմանը եւ պահպանմանը, որը այսօր վտանգված է եւ գտնվում է Լեռնային Ղարաբաղում, Արցախում, ես որպես նախարար պարտավորվեցի անել այն ամենը, ինչ հնարավոր է բարձրաձայնել միջազգային հարթակներում այս հարցը եւ կարողանալ ամբողջ մեր ուժն ու եռանդը չխնայել, որպեսզի այդ հարցը բարձրաձայնվի միջազգային հարթակներում եւ առավելագույնս արվի այդ առումով ուրեմն աչալրջությունը վառ պահելու համար։ On a aussi évoqué des événements très exceptionnels qui auront lieu dans les prochains mois, l'année 2024 étant une année particulièrement exceptionnelle pour les relations franco-arméniennes. Եվս նշեցինք, որ շատ կարևոր է 2024 թվականը, որովհետև հայ-ֆրանսիական բարեկամական համագործակցության եւ հարաբերությունների շրջանակներում կարևոր թվական է, քանի որ ունի մեծ իրադարձություններ։
Premièrement, nous avons 2 centenaires à célébrer. Նախ եւ առաջ համատեղ ունենք նշելու երկու 100-ամյակներ, Celui d'Aznavour et celui de Parajdanov. որը Փարաջանովի 100-ամյակն է տեղի ունենալու 2024 թվականին, ինչպես նաև Շարլ Ազնավուրի։ Donc l'occasion de projets culturels dans les 2 pays pour honorer la mémoire de ces 2 grandes personnalités qui ont marqué l'histoire de la culture, pas seulement en France et en Arménie, mais pour l'humanité. Այսինքն շատ լավ առիթ է, որպեսզի մենք կարողանանք համատեղ նշել այս երկու իրադարձությունները, թե Ֆրանսիայում, թե Հայաստանում, մեծարել այս երկու կարևորագույն անձանց, որոնք իրենց մեծ լուման են ներդրել ոչ միայն հայկական կամ ֆրանսիական մշակույթում, այլ նաև ունեցել են մեծ արժեք համաշխարհային մշակույթի առումով։ Deuxièmement, la France va accueillir le sommet de la francophonie à l'automne 2024, alors que, on se souvient très bien, et le président Emmanuel Macron était venu ici, l'Arménie avait accueilli le sommet de la francophonie en 2018. Այնուհետև 2024 թվականը կնշմարվի ֆրանկոֆոնիայի գագաթաժողովով եւ շատ լավ հիշում ենք, թե ինչպես լավ այն տեղի ունեցավ 2018 թվականին Հայաստանում։ Donc voilà, nous avons beaucoup à partager aussi sur cet enjeu de la francophonie. Il y a de plus en plus d'apprenants du français en Arménie et on veut développer aussi cet apprentissage du français ici. Այսինքն ֆրանկոֆոնիայի ֆրանկախոսության առումով մենք եւս շատ ասելիք եւ անելիք ունենք համատեղ։ Գիտեմ, որ Հայաստանում դա մի նոր միտում է, շատ մարդիկ ցանկանում են ֆրանսերենը ուսումնասիրել եւ մենք անպայման դրան կնպաստենք։ Nous allons ouvrir lundi dans le nord de la France une ville qui s'appelle Villers-Cotterêts, un lieu nouveau qui est dédié à la langue française, une cité internationale de la langue française dans un ancien château de François Ier à Villers-Cotterêts. Ce lieu va accueillir en partie le sommet de la francophonie et va être tout au long de l'année, dans les années qui viennent, tous les jours, un lieu pour faire vivre les cultures du monde francophone, donc y compris pourra accueillir des artistes arméniens. Մի առանձնահատուկ ռեգիոն է տարածաշրջանը Ֆրանսիայում նշմարվել կոնկրետ քաղաքով, որը կհյուրընկալի ֆրանկոֆոնիայի շրջանակներում ուրեմն մարդկանց եւ որը ամբողջ տարվա ընթացքում կլինի ֆրանկոֆոնիայի կենտրոն։ Troisième événement exceptionnel de l'année 2024, et après j'arrêterai là. Եվ երրորդ կարևորագույն իրադարձությունը, որը տեղի կունենա 2024 թվականին եւ այսքանով կսահմանափակվի, c'est le 21 février 2024. Ուրեմն խոսքը վերաբերում է փետրվարի 21-ին 24 թվականի։ Nous allons faire entrer au Panthéon de la France le résistant arménien et poète Misak Manouchian. Ուրեմն այդ 24 թվականի 21-ին փետրվարի Պանտեոն կտեղափոխվի ուրեմն Միսակ Մանուշյանի աճյունը։ Il sera le premier résistant étranger à entrer dans ce temple des grandes figures de la République. Եվ նա ուրեմն առաջին այլ ուրեմն օտարերկրացի է, որի աճյունը կամփոփվի Պանտեոնում, որովհետև Պանտեոնում միայն ֆրանսիացիներն են։ Une cérémonie de panthéonisation, c'est véritablement un moment très rare, très intense et qui rassemble toute la nation, qui sera retransmis à la télévision. Իսկապես դա շատ մի հազվադեպ իրադարձություն է, որը անպայման կլուսաբանվի հեռուստատեսությամբ եւ աննախադեպ է գրեթե։ Le président Emmanuel Macron avait dit Misak Manouchian porte une part de notre grandeur. Emmanuel Մակրոնը երկրի նախագահը ասաց, որ Միսակ Մանուշյանը մեր մեծության մի մասնիկն է կրում։ Il incarne les valeurs universelles de liberté, égalité, fraternité. Et nous tenons à lui rendre hommage et à travers ce qu'il a porté les valeurs qu'il a défendues. Եվ Միսակ Մանուշյանը մարմնավորում է ֆրանսիական գաղափարախոսությունը եւ ֆրանսիական արժեհամակարգը, այդ իսկ պատճառով մենք պարտավոր ենք նրան մեծարելու։ Donc nous en avons discuté aussi, j'ai émis le souhait qu'il y ait un relais en Arménie aussi de cette cérémonie et de tout ce qu'elle incarne pour nous des 2 pays. Ես խոսել եմ այս թեմայի շուրջ տիկին նախարարի հետ, ես կցանկանայի, որպեսզի զուգահեռաբար Հայաստանում այս իրադարձությունը նույն կերպ ուրեմն լուսաբանվի եւ մեծ արձագանք ստանա։ Donc comme vous le voyez, nous avons beaucoup de projets pour consolider notre relation, des projets qui puisent dans l'histoire profonde
de nos deux pays, mais qui regardent l'avenir et qui pensent à la jeunesse. Ինչպես տեսնում եք, մենք ունենք բազմաթիվ բազում ծրագրեր, որոնք պատմականորեն արդիական են եւ որոնք միտված են այնուհետեւ ապագայում ծառայել երկու երկրների երիտասարդություններին։